Ողջ ինձ սիրելի ընկերներ, ես Արուս Մատասյանն եմ եւ ձեզ հետ է իմ ջերմ անկյունը հաղորդաշարը։ Այսօրվա թեման վստահեմ շատերի է հետաքրքրելու, հատկապես ծնողներին եւ մանկավարժներին, քանի որ խոսելու ենք թե ինչպես դաստիարակել երեխային առանց սթրեսի եւ պատժի։ Թեմայի քննարկման համար մեր տաղավար են հրավիրել հոգեբան փորձագետ Ժենյա Վարդանյանին։ Ողջույն Ժենյա ջան։ Ողջույն Արուս ջան։ Ուրախ եմ, որ այսօր իմ հյուրն եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ամենասկզբից խոսենք դաստիարակության մասին։ Մի փոքր ասեք, ընդհանրապես ինչպես են պատկերացնում հայ ծնողները դաստիարակություն, ասելով դաստիարակություն բառի տակ։ Ինչ են պատկերացնում։ Շնորհակալություն, արդիական հարց է, կարևոր թեմայի ենք անդրադառնում։ Ինչու է կարևոր թեման, որովհետև դաստիարակության մոտեցումները, ծնողավարության մոտեցումները հասարակության շրջանում տարբեր շերտերում հասարակության տարբեր են։ Եվ կփաստենք, որ 1 ամիս եւ առաջ հետո ծնված երեխաները տարբեր են, եւ հարց է առաջանում. Որն է արդյունավետ մոտեցումը։ Մոտեցումներից մեկը արդյունավետ է մի երեխայի հետ աշխատանքում, մյուս երեխայի հետ այդ մոտեցումը արդյունավետ չի։ Որն է արդյունավետ տարբերակը եւ որն է առաջին քայլը ծնողի։ Դաստիարակության մասին խոսելիս հարցը քննարկենք եւ մասնագիտական մոտեցմամբ եւ պրակտիկայում, առօրյայում, գործնականում ինչպես է ընդունված դաստիարակությունն անվանել, բնորոշել, բնութագրել։ Եզրույթը մասնագետների կողմից բնորոշվում է որպես առաջնորդել, ուղղորդել, հրահանգել, ոգեշնչել, բարեկրթություն, բարեկիրթ վարքագիծ, այն ամենը, ինչ կապված է բարեկիրթ վարքագծի հետ, վերաբերում է բարեկիրթ վարքագիծ եզրույթին։ Եվ մի հետաքրքիր խոսք կա երջանիկ երեխա գրքից, նշվում է, որ մենք երեխայի համար հայելի ենք ոչ միայն մեր խոսքերով, ոչ միայն մեր վարքագծով, այլև երեխայի հետ մեր կառուցած հարաբերություններով։ Այսինքն, հարցը ավելի քան կարևոր է, քան կարելի է պատկերացնել։ Շատ հաճախ երեխան կարող է ասել՝ «Դուք ինձ չեք սիրում» կամ «Ես ձեզնից նեղացա»։ Եվ ինչպես վարվի ծնողն այսպիսի իրավիճակներում։ Շատ կարևոր է, որ ծնողը վերաբերվի երեխային, կարևորելով երեխայի մոտեցումները։ Այսինքն, երեխայի մոտ զգացողություն լինի, որ ծնողի կողմից կարևոր է իր մոտեցումները, անտեսված չէ իր մոտեցումները։ Եվ հետազոտությունները ցույց են տալիս, որ այն երեխաները, ովքեր զգացողություն են ունենում, որ իրենց մոտեցումները կարևորված են, իրենք կարևոր են, նրանք հուզականորեն ավելի կայուն են։ Քանի որ հուզական կապը ծնողի հետ ամուր է լինում։ Շատ կարևոր նշեցիք, այո, հուզական կապը ավելի ամուր է լինում այս դեպքում ծնողի հետ։ Եվ ի՞նչ է ծնողավարությունը, դաստիարակությունը ծնողների ընկալմամբ, ծնողների համար։ Կարող ենք բնորոշել, որ դա մի ստատուս է, մի կարգավիճակ է, որը հնարավորություն է տալիս ծնողին նորովի արժևորելու կյանքը, նորովի մոտենալու ծնողավարության հարցերին, դաստիարակության հարցերին։ Եվ ինչպես նշում են մասնագետները, տարբեր է, երբ որ ծնողը իր երեխայի հետ է ինչպես պետք է լինի ծնողի մոտեցումները, հա, կառուցողական եւ արդյունավետ մոտեցումները որն է այս դեպքում։ Ծնողն իր երեխայի հետ ավելի է դժվարանում, քան մեկ այլ երեխայի հետ հարաբերություններում, շփման ընթացքում։ Եվ կարևոր է, որ մենք օրինակ լինենք երեխայի համար մեր իսկ կառուցած հարաբերություններով։ Այսինքն, ընդհանուր առմամբ կարող ենք ամփոփելով ասել, դաստիարակություն նշանակում է ուղղորդել, առաջնորդել, հուզական կապի այդ ամրությունն է, էլ ինչ շեշտեցիք, ուղղորդել, շատ լավ։ Ինչու է այս գործընթացը շատ հաճախ ծնողների համար դառնում տաժանակիր, որ շատ հաճախ են ծնողները դիմում մասնագետի, հոգեբանի եւ ունենում են ամենատարբեր դժվարություններ։ Երբեմն այն աստիճանի, որ նույնիսկ ընտանիքը կարող է, այսպես ասած, խալխլվել, որովհետեւ դաստիարակությունը այդ ընտանիքում բավական տաժանակիր աշխատանք է։ Խնդրեմ այս հարցին անդրադառնաք։ Կարևոր դիտարկում է, ինչու, որովհետև
մոտեցումները տարբեր են նորից, իրավիճակները տարբեր են։ Օրինակ, մի դեպքում կարող է ծնողի համար դաստիարակության գործընթացը իր երեխայի հետ մոտեցումները վերածվել տաժանակիր գործընթացի այն պատճառով, որ կա կողքից մեծահասակի մոտեցումներ, քննադատական մոտեցումներ, այսինքն դաստիարակությունը շատ բնորոշ։ Այո, այսինքն երբ ծնողի մոտ զգացողություն է, որ կողքից մեծահասակները քննադատաբար են վերաբերվում ծնողի մոտեցումներին, եւ սա ծնողի մոտ հուսահատության զգացում կարող է առաջացնել եւ սխալվելու վախ կարող է առաջացնել։ Թերարժեքություն, կողքիններն ավելի լավ գիտեն, քան ես, չէ՞։ Այո, շատ կարևոր նշեցիք։ Արդեն ծնողի մոտ թերարժեքության զգացում կարող է առաջանալ, որ միգուցե ես լավ չգիտեմ, դիմացին ավելի լավ գիտի, միգուցե ես սխալվում եմ, եւ սա անուղակյորեն հանգեցնում է ծնողի մոտ մեղքի զգացման, որ միշտ ծնողի մոտ հարցադրումն է։ Միգուցե ես սխալ եմ, միգուցե այս իրավիճակում ես սխալ եի, որը անդրադառնում է ոչ ռացիոնալ հարաբերություններին երեխայի հետ ծնողավարության մոտեցումներում, դաստիարակության մոտեցումներում։ Պատճառներից մեկը կարող է լինել, որ այսօրվա առօրյան հասարակության լայն շերտերում իրավիճակը, կենսակերպը այնքան լարված է, այնքան ստրեսային է, այդ մրցավազքի հետ, այսպես ասած, հասցնել ամեն ինչ դժվար է ստացվում, եւ անուղակիորեն դժվարում է անգամ ծնող երեխա հուզական կապը, հուզական շփումը, եւ շատ հաճախ մասնագետները նշում են, որ երեխային անգամ մի ժպիտը կարող է ավելին լինել, քան մի ամբողջ օրը, որ ծնողը կարող է անցկացնել դրսում։ Ընդամենը մի ժպիտ, մի հայացք, որը կարող է ավելին նշանակել երեխայի համար, ավելի քան կարևոր լինել։ Եվ պատճառներից մեկը կարող է լինել այս պարագայում, որ ծնողի մոտ պարբերաբար մեղքի զգացումը։ Ծնողը մտածում է, որ միգուցե ինքը սխալ է իր մոտեցումներում, որն է արդյունավետ տարբերակը, ինչպես վարվեմ ես այս իրավիճակներում։ Եվ պատճառներից մեկը, որ հիմա երեխաները շատ յուրահատուկ են, ֆենոմենալ կարող ենք նշել, այո, ինֆորմացված եւ անձնային առանձնահատկություններով պայմանավորված եւ տարիքային առանձնահատկություններով պայմանավորված։ Եվ շատ հաճախ ծնողները, ոչ միայն ծնողները, մասնագետները բախվում են մի հարցի։ Հաճախ գրքերում գրված է, այսօր չի օգնում երեխաներին։ Չի համապատասխանում երեխաներին։ Չի համապատասխանում, գրքերում գրված է, այսօր չի օգնում։ Այս պարագայում հարց է առաջանում. որն է արդյունավետ մոտեցումը, որն է կառուցողական ռացիոնալ տարբերակը։ Շատ լավ, մի փոքր խոսենք երեխաների հոգեբանական առանձնահատկությունների վերաբերյալ։ Ինչպես անենք, որ երեխային հասկանանք եւ ճիշտ մոտեցումներ ցույց տանք։ Կարևոր հարց է, որովհետեւ ամեն ինչ ծնողավարության ընթացքում, դաստիարակության ընթացքում կապված է երեխայի վարքի դրդապատճառների հետ, թե պայմանավորված է, թե տվյալ իրավիճակում երեխայի վարքը, որ վարքի հիմքում, որ դրդապատճառներն են, ինչով է պայմանավորված։ Մի դեպքում երեխայի մոտ հուզականությունը կարող է իրեն ցանկալի չստացած, չստանալը լինել, մի դեպքում կարող է ծնողական քնքշանքի պահանջմունքը լինել։ Ինչպես ճանաչել երեխայի պահանջմունքները, ինչպես ճանաչել վարքի դրդապատճառները։ Այս իրավիճակում օգնում է ճանաչելուն վարքի դրդապատճառները պայմանավորված երեխայի խառնվածքով, հոգեբանական եւ անձնային եւ տարիքային առանձնահատկություններով։ Օրինակ, մի իրավիճակում երեխայի մոտ կարող է վարքի դրդապատճառները պայմանավորված լինել սանգվինիկ խառնվածքին բնորոշ դրդապատճառներով, մեկ այլ իրավիճակում կարող է պայմանավորված լինել մելանխոլիկին բնորոշ դրդապատճառներով։ Խնդրեմ մանրամասն կասեք, սանգվինիկ եւ այլն այդ խառնվածքի տիպերը, որպեսզի մեր դիտորդներին էլ հասկանալի լինի։ Շնորհակալություն, սիրով։ Օրինակ, սանգվինիկ խառնվածքի բնութագրումներից է, մենք կարող ենք իրավիճակով քննարկել, հա, երեմի երեխայի, ասում ենք, ժամանակ քիչ է մնացել մեզ, պետք է արագ հասցնենք, շուտով համերգը կսկսվի, իսկ մենք չենք հասցրել հագնվել, մի երեխայի մոտ կարող է սա ռեսուրսայնության նշան լինել, արագ հագնվի երեխան, իսկ մյուս երեխան կարող է
արգելակվել մեր շտապողականությունից, շտապեցնելուց։ Սանգվինիկ խառնվածքին բնորոշ է, որ երեխան, երբ որ ժամանակի զգացումը հիշեցնում ենք, մենք քիչ ժամանակ ունենք, արագ կողմնորոշվում է, արագ ռեսուրսայնությունն աշխատում է։ Իսկ մելանխոլիկի դեպքում շատ կարևոր է, որ ժամանակ տանք։ Մենք դեռ ժամանակ ունենք, բայց այդքան շատ չի մեր ժամանակը։ Այսինքն շտապողականությունը կարգելակի երեխային։ Կարգելակի, այո, մելանխոլիկի դեպքում շտապողականությունը կարգելակի, եւ մելանխոլիկ խառնվածքի դեպքում որն է արդյունավետ մոտեցումը, հա, երեխաների հետ աշխատանքում, ծնող լինի թե մասնագետ։ Եթե մելանխոլիկի հետ աշխատանքի ընթացքում ժամանակ սահմանենք, նշենք, որ մեկ րոպե ժամանակ ունենք, խաղին այսքան ժամանակ է տրված, պետք է հասցնենք, մելանխոլիկը հիմնականում հակառակ արդյունքներ կդրսևորի, իսկ սանգվինիկը արագ կհաղթի խաղը։ Այսինքն մելանխոլիկ խառնվածքի դեպքում նպատակահարմար չէ քիչ ժամանակ ունենան են ավելի գուցե այդ պատճառով չեն կարողանում կողմնորոշվել, արագ արձագանքել։ Այո, արագ արձագանքելն իրենց համար արգելակման պատճառ կարող է լինել, եւ խաղը, այսպես ասած, խաղի կանոններում կպարտվեն, այսպես ասած, նպատակահարմար չէ հաղթող պարտվողի զգացողությունը։ Նույնը, եթե անդրադառնանք ֆլեգմատիկ եւ խոլերիկ խառնվածքներին, այս երկու խառնվածքի տիպերին, սանգվինիկները հուզականորեն ամենակայուն տիպն են համարվում։ Ֆլեգմատիկների դեպքում շատ կարևոր է, որ երեխային ոգեշնչելու համար ասենք, ինձ մոտ չի ստացվի, ինձ կոգնես, խնդրում եմ, քեզ մոտ ավելի լավ կստացվի։ Ֆլեգմատիկների դեպքում արդյունավետ է այս մոտեցումը, իսկ խոլերիկները ավելի բարձր հուզականությամբ դրսևորվող տիպն է, եւ խոլերիկների դեպքում շատ կարևոր է նշել, ինչքան խելացի ես, ես էլ քեզնից սովորեցի, ես չգիտեի, ես էլ քեզնից սովորեցի։ Մասնագետները նշում են, որ մաքուր խառնվածքի տիպ, այսպես ասած, չկա։ Ինչ է սա նշանակում եւ ինչու է կարեւոր, որ միանշանակ մենք չդիտարկենք, որ երեխան մելանխոլիկ խառնվածքի դրսևորումներ ունի, թե սանգվինիկ, պայմանավորված է իրավիճակով։ Օրինակ, 3-ից 4 տարեկան երեխաները շատ հաճախ կարող են վախենալ ծաղրածուներից, կարող են վախենալ հերոսներից։ Մի դեպքում երեխան խուսափում է աղմկոտ միջավայրերից, մի դեպքում խուսափում է լայն մեծ միջավայրերից, բայց սա միանշանակ դրսևորում չէ, որ երեխան մելանխոլիկի դրսևորումներ ունի։ Սա կարող է նշան լինել, որ ուղղակի երեխան այդ իրավիճակում, այդ պահին կարող է տրամադրությունով պայմանավորված խուսափել ուղղակի աղմկոտ միջավայրից։ Նաև տարիքային առանձնահատկություններով պայմանավորված, երեխաներին այդ տարիքում շատ տարբեր արտասովոր կերպարները սովորաբար գրավիչ չեն լինում, չէ՞։ Շատ կարևոր նշեցիք, այո, շատ կարևոր է նաև տարիքային առանձնահատկություններով պայմանավորված։ Օրինակ, 3-ից 4 տարեկան երեխան կարող է խուսափել աղմկոտ միջավայրից, կարող է խուսափել մեծ միջավայրից, կարող է խուսափել հերոսներից, իսկ դպրոցական տարիքի երեխայի համար ամենագլխավորը կարող է սոցիումը լինել։ Չնայած շատ հետաքրքիր վիճակագրություն կա, որ արդեն 3 տարեկանից սկսած հիմա երեխաների համար սոցիումը առաջնային է արդեն։ Սոցիալականացման հմտությունները երեխայի մոտ բավականին բարձր է հիմա։ Երեխաների մոտ հետազոտությունները ցույց են տալիս, որ սոցիալականացման հմտությունները հիմա ավելի վաղ տարիքից է։ Այո, ավելի վաղ տարիքից սկսում են արդեն զարգանալ, եւ երեխան միանգամից կարող է նոր միջավայրում շատ արագ ադապտացվել եւ անընդհատ ձգտել իրեն զգալու նորից նույն միջավայրում, անընդհատ ձգտել դեպի այն միջավայրին, որտեղ որ մեծ թվով երեխաներ են ընդգրկված։ Շատ հաճախ հիմա երեխաներին դժվարությամբ ենք խաղահրապարակներից, այսպես ասած, տուն տանում։ Այո, շատ կարևոր նշեցիք, որովհետև երեխային ոչ միայն ցանկալի է խաղային գործընթացը, այլ սոցիումը, հասարակությունը։
Սովորաբար, երբ որ երեխան իմ տղայի հետ կապված, ասեմ, խաղահրապարակում երեխա չկա, ինքը պարզապես մի երկու հատ կսահի ու գնանք տուն։ Բայց երբ որ երեխաներ կան, նույնիսկ անծանոթ, անընդհատ ձգտումը իրենց հետ լինելու շատ ընդգծված է, ուղիղ 3 տարեկան։ Շատ կարևոր նշեցիք, այո։ Ասացի հաստատումն եմ ասում։ Շատ կարևոր նշեցիք, այո, եւ հենց սա է ամենակարևորը, որ իրավիճակային դրդապատճառներով պայմանավորված կարող է դրսևորումները տարբեր լինել, որպիսի շփոթեցնող չլինի, շատ կարևոր է ճանաչել երեխայի աշխարհը եւ տվյալ իրավիճակում վարքի դրդապատճառը։ Այստեղ շատ կարևոր է նաեւ երեխայի աշխարհը ճանաչելու համար զուգակցել խառնվածքի դրսևորումներին երեխայի սիրո լեզուները։ Ահա, հիմա խոսենք այդ մասին։ Իսկ մի հարց եւս, որ տարեկանից կարելի է խոսել, որ երեխան պատկանում է կոնկրետ խառնվածքի տեսակին։ Այսինքն կա ինչ-որ սահման, որ օրինակ 4-5 տարեկանից հետո ավելի ընդգծված են դրսևորումները։ Մեր ժամանակներում արդեն, քանի որ երեխաները ավելի յուրահատուկ, ավելի ֆենոմենալ են, քան կարող էր լինել անգամ 1 ամիս առաջ ու հետո ծնված երեխաները տարբեր են, քանի որ շատ արագ է ստատիստիկան վիճակագրությունը փոխվում, անգամ 3 տարեկանից կարող ենք մենք տարբերակել խառնվածքի դրսևորում երեխայի մոտ։ Օրինակ, երեխան խնդրում է, որ իր հետ խաղանք, մենք կարող է այդ պահին զբաղված լինենք, ասենք մի քիչ հետո կխաղանք։ Երեխայի առաջին արձագանքը ո՞րն է։ Կարող է ասել՝ դու ինձ չես սիրում, կամ ես քեզնից նեղացա։ Սա արդեն արձագանք է, հուշում է մեզ, որ խառնվածքի որ տիպի դրսևորումն է տվյալ իրավ, տվյալ պարագայում, եւ սիրո որ լեզուն է։ Սիրո լեզուներից ժամանակ տրամադրելն է այս պարագայում երեխայի աշխարհը ճանաչելու համար որպես մեզ օգնող օժանդակող նշան, երբ երեխայի համար կարևոր է իր հետ անցկացրած ժամանակը։ Իսկ խառնվածքի դրսևորում որպես այդպիսի հուշում է սանգվինիկի դրսևորումը, որ օրինակ երեխան առաջնորդի իր երբ որ խմբում է, խմբի լիդեր, այո, լիդերության որակների, հատկանիշների դրսևորում է։ Սա կարող է ուղղորդվել սանգվինիկի դրսևորումներով, համապատասխան զարգացնելու դեպքում կարող է հանգեցնել այլ դրսևորումների, խառնվածքի այլ տիպի դրսևորումների, պայմանավորված թե իրավիճակը ինչպես կզարգանա։ Օրինակ, ավելի պատկերավոր նկարագրելու համար, որպեսզի պատկերացնելի լինի ավելի, օրինակ, երեխան նշեց, որ ինձ չեք սիրում, ես քեզնից նեղացա։ Սա հուշում է, որ երեխայի մոտ առաջնորդի լիդերության հատկանիշ է։ Եթե մենք երեխային ասում ենք, սահմանափակում ենք իր հետ խաղալու ժամանակը, այդ պահին մեր աշխատանքը չենք թողնում եւ զբաղվում երեխայի հետ համատեղ ժամանցով, կարող է երեխան պարփակվել, կարող է երեխայի մոտ դրսևորվել բարձր հուզականություն, խոլերիկին բնորոշ, բարձր հուզականությունը կարող է նշան լինել արդեն, որ երեխայի խառնվածքի դրսևորումը փոխվեց խոլերիկին բնորոշ դրսևորումներով, եւ երեխան կարող է պարփակվել իր աշխարհում, սա կարող է նշան լինել, որ արդեն իրավիճակը գնաց, որ մելանխոլիկի դրսևորումներ լինի։ Շատ կարևոր է տվյալ իրավիճակում նաեւ մեր արձագանքը։ Շատ լավ, խոսենք սիրո լեզուների մասին։ Խնդրեմ մի փոքր ներկայացրեք դաստիարակության մեջ ինչքան կարևոր է անդրադառնալ եւ հստակ հասկանալ, թե որն է քո երեխայի սիրո լեզուն։ Շատ կարևոր դիտարկում է, շնորհակալություն, ինչու, որովհետեւ այստեղ հենց մեր խոսքը վերաբերում է նաեւ երեխայի աշխարհը ճանաչելուն։ Ինչպես երեխայի այս երեխայից ստացած այս նշանները, հուշումները ինչպես ճիշտ ճանաչենք եւ ինչպես արդյունավետ ռացիոնալ մոտեցում ցուցաբերենք։ Սիրո լեզուները մասնագետները տարբերակում են 5, որպես այդպիսին 5 լեզուների, ինչպես է դա բնորոշվում մասնագիտական մոտեցմամբ։ Նվերներ, երբ երեխան կարող է ասել, ես ուրախանում եմ, երբ ինձ նվերներ են տալիս, կամ ես ուրախանում եմ, երբ ես եմ նվերներ տալիս։ Համատեղ ժամանակը, երբ երեխան ասում է, դուք ինձ հետ քիչ եք խաղում, ես ուզում եմ, որ դուք ինձ հետ ավելի շատ խաղաք, կամ երբ ասում է,
կլինի ինձ հետ խաղանք, ասում ենք մի քիչ, հետո ասի դուք ինձ չեք սիրում, սա համատեղ ժամանակ անցկացնելու լեզուն է, սիրո որպես այդպիսի լեզու, համատեղ ժամանցը, նվերները, բարերը, խոսքերը, երբ երեխայի համար կարևոր է, որ մենք իրեն ասենք, օրինակ խրախուսանքի ժամանակ, հա, դաստիրակություն առանց ստրեսի եւ պատժի, ինչպես արդյունավետ խրախուսել, ամենակարևոր առանցքային կողմերից մեկն այն է, որ հաճախ երեխային մենք ասենք, որ մենք երջանիկ ենք, որ դու ծնվել ես։ Երեխայի մոտ, որովհետև մի տարիքում հարց է առաջանում, միգուցե ես ուրիշ ծնողներից եմ ծնվել։ Գրեթե բոլոր երեխաների մոտ որևէ տարիքում այս հարցը առաջանում է։ Եվ երջանիկ ենք, որ դու ծնվել ես, սա բարերի լեզուն է նաև, որպես սիրո լեզու, միաժամանակ նաև արդյունավետ խրախուսանքի տարբերակ։ Սրան մենք դեռ կանդրադառնանք, խրախուսել, պատժել, այս թեման շատ կարևոր է։ Շատ կարևոր է, այո։ Եվ օգնությունը, երբ երեխային մենք մեր օգնությունն ենք առաջարկում, կամ երեխան, երբ երեխան օգնություն է խնդրում, կամ երբ միաժամանակ արդյունավետ խրախուսել եւ օգնության լեզուն որպես այդպեսին, ես չեմ կարող, ինձ կօգնես, խնդրում եմ։ Եվ շատ հաճախ երեխաների մոտ օգնելու պատրաստակամությունը նաև նշան է ավելի հուզական կայունության, արդյունավետ ռացիոնալ մոտեցումն է եւ կայուն ինքնագնահատականի հիմքն է, հետագայում նաև սոցիումում արդյունավետ վարք դրսևորելուն տարբեր իրավիճակներում, ցանկացած իրավիճակներում նաև ստրեսակայունությանը եւ 5-րդ լեզուն սիրո որպես այդպիսին հպումներն է, քնքշանքն է։ Երեխան շատ հաճախ կարող է ասել. Իմ հայրիկը կամ իմ մայրիկը, իմ ծնողները մտածում են, թե ես արդեն մեծ եմ եւ արդեն էլ կարիք չունեմ, որ ինձ գրկեն, բայց ես շատ կուզեի, որ նրանք ինձ առաջվապես գրկեին։ Սա հպումների, քնքշանքի սիրո լեզուն է որպես բնորոշում։ Եվ կարևոր է նշել նորից, որ սիրո լեզուներն էլ իրավիճակներով պայմանավորված կարող է մի սիրո մի լեզուն դրսևորվել, մի հպումների լեզուն լինի տվյալ դեպքում եւ մի իրավիճակում կարող է բարերի լեզուն դրսևորվել։ Ուղղակի որն է արդյունավետ ռացիոնալ մոտեցումը այդ իրավիճակում, մենք հստակ տարբերակ ենք, երեխան օգնություն է խնդրում այս պահին, կամ հաճելի խոսքի կարիք ունի, որն է առաջնային պահանջմունքը երեխայի, այո, թե ուղղակի գրկելը կհանգստացնի իրեն այս պահին, ամենակարևորն ուղղակի երեխային գրկելն է, որն է արդյունավետ մոտեցումը, սա հուշում է կողնորոշվել ճանաչելով երեխայի սիրո լեզուները, երեխայի աշխարհը եւ համապատասխան որպես մասնագիտական բնորոշմամբ սիրո այս լեզուներով առաջնորդվելով։ Հետաքրքիր դիտարկում, իմ 2 տարեկան տղան այդ ժամանակ դեռ 2 էր, ինձ ասում էր, արի միասին խաղանք, ու եթե հեռախոսը այդ պահին իմ ձեռքին է լինում, ինքին շատ խիստ տանով, ասում է, հեռախոսը դիր, մի նայի, արի խաղանք։ Այսինքն հստակ, սենց ես ուզում եմ, որ դու ինձ հիմա ժամանակ տրամադրես։ Այդտեղից սկսեցի հստակ հասկանալ, որ իրոք սենց մի քանի րոպեն իր համար միայն իրան։ Երբ որ դու ինչ-որ մի հատ կողքից մի բան ես ասում, բուրոն հուզական արձագանք է առաջանում։ Այսինքն շատ կարևոր է, որ ծնողները ուսումնասիրեն երեխայի վարքը, առանձնահատկությունները, որպեսզի հասկանան, որ երեխային ինչ տան եւ ինչպես փոխանցեն իրենց սերը, որ երեխային էլ հասկանալի լինի։ Շատ կարևոր է վերաբերմունքը, այո, երեխայի եւ պահանջմունքներն է եւ երեխայի աշխարհը ճանաչելն է եւ տվյալ իրավիճակում, օրինակ շատ կարևոր նշեցիք ձեր բալիկի օրինակը, այս պարագայում անհրաժեշտ է երեխայի հետ գոնե 5 րոպե խաղալ, իսկ այլ իրավիճակում կարող է երեխան ուղակի լացեր, ուղակի գրկել այդ պահին իր համար կարևոր լիներ։ Սա հուշում է, որ մենք կողնորոշվենք, թե տվյալ իրավիճակում որն է ռացիոնալ արդյունավետ մոտեցումը երեխայի հետ եւ ինչպես ճանաչենք երեխայի աշխարհն ու համապատասխան պահանջմունքները, որպեսզի երեխան երկողմ իրեն սիրված զգա։ Շատ լավ, եթե խոսում ենք դաստիարակության մասին, շատ կարևոր է խոսել նաեւ պատժի եւ խրախուսանքի մասին, ինչպես ճիշտ խրախուսել եւ կամ ճիշտ պատժել երեխային։ Կխնդրեմ նաև մի փոքր տարիքային առանձնահատկությունների մասին էլ խոսեք, որ տարիքում ինչպես դա անել։ Շատ կարևոր դիտարկում է, որովհետև
կարևոր է հաշվի առնել խրախուսել կամ պատիժ ասվածը երեխայի տարիքային և անձնային առանձնահատկություններով պայմանավորված նորից, որովհետև 3 տարեկան երեխային այլ կերպ ենք խրախուսում, 5 տարեկան երեխային այլ կերպ ենք խրախուսում, և շատ կարևոր է տարիքային առանձնահատկություններով և անձնային առանձնահատկություններով պայմանավորված առաջատար գործունեությունը, օրինակ, նախադպրոցական տարիքի երեխան, երբ խաղում է, նախադպրոցական տարիքի երեխայի հետ արդյունավետ խրախուսելու տարբերակն է, որ նշենք, ամրապնդենք, ինչքան գեղեցիկ ես դու կառուցել աշտարակը, ես տեսնում եմ, որ ամեն անգամ քեզ մոտ էլ ավելի լավ է ստացվում, իսկ դպրոցական տարիքի երեխային խրախուսելու արդյունավետ տարբերակը, եթե հետաքրքրությամբ մասնակցում է դասերին, բարձր առաջադիմություն է նկատվում երեխայի մոտ, ես տեսնում եմ, որ դու օր-օրի էլ ավելի բարձր արդյունքներ ես գրանցում, ուղղակի հիանալի է քո ցուցաբերած արդյունքները, հիանալի է քո առաջադիմությունը, և վստահ եմ, որ օր-օրի էլ ավելի բարձր արդյունքներ կգրանցես, և հակառակ ոչ կառուցողական կարող է լինել երեխային համեմատել մեկ այլ երեխաների հետ։ Շատ կարևոր է համեմատել ոչ թե երեխային մեկ այլ երեխաների հետ, այլ երեխայի հաջողությունների դինամիկային դա վերաբերի, օր-օրի քեզ մոտ լավ է ստացվում, ոչ թե փոխարենը Արմենի մոտ ավելի լավ է ստացվում, քան Դավիթի մոտ, այլ երեխայի իր հաջողությունների դինամիկան, իր նախկին, այո, նախկին, ներկա և վստահություն ներշնչել, որ վստահեմ, էլ ավելի լավ կստացվի քեզ մոտ օր-օրի։ Իսկ ավագ դպրոցական երեխաների մոտ ինչպես է աշխատում խրախուսանքի մեխանիզմը։ Ավագ դպրոցական տարիքը բավականին պատասխանատու էտապ է, որովհետև արդեն դեպի դեռահասության տարիք անցումը շատ կարևոր է նաև, որ երեխան ընտանիքից չպարփակվի, չձգտի դեպի սոցիում, որովհետև հասակակիցների կարծիքը դեռահասության տարիքում դոմինանտ է դառնում, այո, առաջնային է դառնում, շատ կարևոր է խրախուսել, որ ինչ էլ որ լինի, դու կարող ես անկեղծանալ ինձ հետ, ես միշտ քո կողքին կլինեմ, մենք միշտ քո կողքին կլինենք, այսինքն այդ հուսալիության զգացողությունն է պետք փոխանցել, շատ կարևոր նշեցիք, այո, հուսալիության զգացումը, որ ինչ էլ որ լինի, ես եւ հայրիկը միշտ քո կողքին կլինենք, մենք միշտ միասին կլինենք, մենք ցանկացած իրավիճակում կաջակցենք քեզ, որպիսի դու մեզ հետ ավելի հուսալիությունը պատկերացնես, քան հասակակիցների շրջապատի հետ։ Իսկ պատժի մասին։ Պատժի հետ կապված շատ կարևոր է պատիժ և խստություն ասվածը, որովհետև եթե անընդհատ երեխայի ցանկություններն է, կարող է սա հանգեցնել երեխայի մոտ կապրիզի դրսևորումներին, այսպես ասած։ Ես հարցնեմ ձեզ, կա հիմա նման, այսպես ասած, տենդենս, որ ինչքան երեխայակենտրոն են դառնում արժեքները, մենք բախվում ենք կարծես թե մյուս մեդալի մյուս կողմին, որ երեխան կենտրոնն է, ամեն ինչ երեխայի համար չնեղացնել, ստրեսի չենթարկել եւ այլն։ Եվ արդյունքում շատ հաճախ երեխաները չգիտեն, օրինակ, չի կարելի, սա պետք չի, կամ ես քեզ համար սա չեմ կարող հիմա գնել, եւ այլն, այսինքն արգելքները սկսում են երեխաների համար տարօրինակ դառնալ, անընդունելի։ Այս հարցին խնդրեմ եւս անդրադարձեք։ Շատ կարեւոր նշեցիք, օրինակով նշենք իրավիճակը, հա, թե որն է արդյունավետ ռացիոնալ կառուցողական տարբերակը, շատ հաճախ նշում են խստություն, պատիժ կամ ամեն ինչ կարելի է երեխային ինչպես տարբերակել սահմանը, օրինակ, կարելի է այնպիսի իրավիճակներ, որտեղ որ հնարավոր է երեխային ընտրության հնարավորություն տալ, օրինակ, փոքրիկի նկատմամբ հոգ տանելու համար ընտրենք քույրիկի կամ եղբոր համար, թե որ մատիտներով ինքը ավելի հեշտ կկարողանա սկզբում նկարել, իսկ քեզ համար որ մատիտներն ընտրենք, այնպիսի իրավիճակներ, որը չի հանգեցնի, որ ամեն ինչ երեխան մտածի, թե իր ուզածով է, այսինքն առանձին դետալներ, որ երեխան եւ կարևոր է զգում եւ ընտրության հնարավորություն է, եւ միաժամանակ, օրինակ, երեխան խանութում
ուզում է իր ցանկալի խաղալիքը որպիսի ծնողը գնի, ծնողը այդ պահին չի գնում, որպիսի երեխան հուզականորեն չարձագանքի կամ կարող է հուզականորեն արձագանքի այդ պահին որն է արդյունավետ տարբերակը, որ չստացվի խստություն կամ պատիժ, այս անգամ չստացվեց, մի ուրիշ անգամ անպայման դա կգնենք, հիմա մենք մեզ անհրաժեշտ է, որ գնենք սա, իսկ որոշ ժամանակ անց անպայման դա էլ կգնենք, ուղղակի այս պահին դեռ հարմար չի, ժամանակ տալը երեխային, ոչ թե մենք չենք կարող գնել դա, այլ այս պահին հնարավոր չի, որոշ ժամանակ անց մենք կքննարկենք անպայման, որ կարողանանք նաև համաձայնության գալ, այսինքն երեխայի մոտ զգացողություն լինի համաձայնության գալու, իր կարծիքը կարևորելու, իր մոտեցումը, որ անտեսված չի, երկու կառուցողական համագործակցության, այսպես ասած, երեխայի հետ։ Սովորաբար ծնողները հաճախ բախվում են այս պահին հեռախոսների խնդրին և երբեմն հենց ընտանիքում այդ խստությունն ու պատիժները դրսևորվում են հեռախոսի հետ կապված։ Ինչպես եթե երեխան օրինակ սահմանված, այսպես ասած, կանոններին չի ենթարկվում, ինչպես պատժել, որպեսզի նա հասկանա, որ այնուամենայնիվ պետք է նաև ենթարկվի ծնողներին։ Շատ կարևոր նշեցիք, հենց ամենագլխավորը դաստիարակության մոտեցումներում կառուցողական տարբերակն է, կառուցողական լուծումն է, որն է այս իրավիճակում կառուցողական լուծումը, որ ոչ թե ես քեզ արգելում եմ, դու չես խաղա, երեխան մտածի, որ ինչ վատ արարք է, դա միգուցե շատ վատ արարք է սա, այլ երեխայի մոտ զգացողություն լինի, որ դա կարող է վնասել։ Օրինակ, երեխայի համար երբ կարևոր է սպորտի մրցումներում հաղթելը, երեխային ասենք, որ հեռախոսով մի քիչ շատ խաղաս, սպորտի մրցումներում չես հաղթի, անմիջապես կթողնի հեռախոսը։ Նորից հարցը վերաբերում է երեխայի աշխարհը ճանաչելուն, տարիքային անձնային առանձնահատկություններով պայմանավորված։ Եթե երեխային մենք ասենք, որ մի քիչ շատ խաղացիր, հետո աչքերդ կցավա, հետո չես կարող, եթե երեխան բարձր առաջադիմություն ունի դպրոցում, ուսման մոտիվացիան բարձր է, մենք նշենք, մի քիչ շատ խաղալուց հետո կտեսնես դասերը լավ չի ստացվի քեզ մոտ, որ փորձես բարձր առաջադիմություն ունել, սա ռացիոնալ կառուցողական կանդրադառնա և երեխան կընկալի դա, որ իրեն է վնասակար, ոչ թե իրեն արգելում է, արգելում են, որ մտածի ինքը մերժված է, անգամ կարող է հանգեցնել մերժվածության զգացումի, որ ոչ թե հարցը վերաբերում է խրախուսանք, պատիժ և ինչպես նշեցինք, նաև այս իրավիճակներում, որ հարցը վերաբերում է ոչ թե երեխայի անձին, այլ իրավիճակին, արարքին։ Պատժելի է ոչ թե երեխայի անձը, որ երեխայի մոտ արդյունքում զգացողություն առաջանա, որ ինքը վատն է, մերժվածության զգացում ունենա, այլ արարքը վնասակար է տվյալ պահին, կարևոր է, որ երեխան ընկալի, որ արարքն է վնասակար, արարքն է իր համար ոչ արդյունավետ։ Այսինքն հստակ տարանջատենք երեխայի անձը և այն գործողությունները կամ այն սխալները, որոնք ինքն անում է, որ անկախ ամեն ինչից ես քեզ սիրում, ընդունում եմ և պարզապես այս հարցերում դու սխալ ես արել և ինչ-որ հետևանքներ այնուամենայնիվ պիտի կրես, քանի որ սխալ ես արել։ Շատ կարևոր նշեցիք, այո, ու նաև տանել նրան, թե ինչի կարող է հանգեցնել իրավիճակը, որպեսզի երեխան տարբերակի արդյունավետ ռացիոնալ մոտեցումը, որ ոչ թե իրեն չեն սիրում, իրեն արգելեցին, միգուցե դա վատ արարք է, հանգեցնի հուզական կապերի խզման, այլ երեխան ընկալի դա որպես վնասակար հետևանքների հանգեցնող իրավիճակ, որպես այդպիսին, և հակառակ ռացիոնալ արդյունավետ տարբերակը որն է, այդ պատասխանն ունենանք երեխայի համար։ Իսկ զրկել ինչ-որ բանից, դա ինչպես եք դիտարկում, օրինակ իրեն իր համար սիրելի ինչ-որ զբաղմունքից, եթե երեխան պարբերաբար չի, այսպես ասած, ընդհանուր կանոններ ընտանիքի, չի պահում, անում է այն ինչ-որ ընդունելի չէ, ինչպես էս դեպքում պատժել։ Ձեր շատ տեղին նշեցիք, ամենաարդիական հարցերից է, ինչու, որովհետև մենք այստեղ նորից հարց ունենք երեխայի կարող է հանգեցնել երեխայի մոտ մերժվածության զգացումի, զրկել երեխային, եթե դու սա չարեցիր, ես սա չեմ անի, կամ դու սա չարեցիր, մենք ես կզրկենք սրանից, երեխայի մոտ
մերժվածության զգացում է առաջանում։ Սա ոչ արդյունավետ, ոչ ռացիոնալ տարբերակն է։ Այս իրավիճակում որն է ռացիոնալ արդյունավետ տարբերակը։ Եթե դու հիմա սա չարեցիր, հետո չես հասցնի մնացած առաջադրանքները, եթե հարցը վերաբերում է դասապատրաստմանը։ Իսկ եթե խոշոր հաշվով երեխային չի հետաքրքրում, ասում է ոչինչ, ոչինչ, ու այդպես գնալով իրավիճակը բարդանում է։ Կարող է այսպիսի իրավիճակներում երեխային ոչ թե զրկել կատեգորիկ, այլ իր ամենասիրելի խաղը, օրինակ, եթե երեխայի հետ պայմանավորվել ենք, որ եթե կարող ենք պայմանավորվել, ոչ թե զրկել, այլ հնարավորություն տալ երեխան, որպեսզի դրական վարք դրսևորի։ Օրինակ, կարող ենք ասել, եթե այս առաջադրանքը կատարես, մենք կխրախուսենք քեզ, օրինակ, ինչ որ քո սիրելի նվերը կգնենք քեզ համար, կամ քո սիրելի պարապմունքին կգնաս որոշակի ժամանակ անց։ Եվ այս դեպքում շատ կարևոր է, որ մենք երեխայի համար մեր հեղինակությունը չկորցնենք։ Շատ հաճախ կփաստեք նաև, երեխան կարող է ասել, քո խոստումը չպահեցիր։ Դու խոստացար, բայց դու քո խոստումը չպահեցիր։ Շատ կարևոր է փող համաձայնեցված, ոչ թե չարեցիր, կզրկենք, այլ հնարավորություն տալ, եթե անես, ես էլ սա եմ խոստանում իր կողմից, սա է կարևորը։ Իսկ ինչ կարծիքի եք ինքնապատժի մասին։ Օրինակ, եթե իրավիճակը արդեն հասել է պատժելուն, դու հատկապես եթե օրինակ դեռ հասը ավելի հասուն է հարցնել, ինչպես դու կպատժես քեզ։ Կամ ինչ կարծիք ունես նման իրավիճակում, ես ինչ կարող եմ անել, որպեսզի հետո դու չշարունակես նման վարքագիծը։ Երկրորդ իրավիճակը ռացիոնալ լուծումն է, հարցնել երեխայի կարծիքը, թե ինչ ես կարծում, եթե դու լինեիր իմ փոխարեն, այս իրավիճակում դու ինչպես կվարվեիր։ Իսկ ինքնապատիժ որպես այդպիսին երեխայի մոտ կարող է ինքնագնահատականը կտրուկ իջնել, որը հանգեցնի անգամ սոցիումից մերժվածության եւ ոչ միայն ընտանիքից, այլեւ մեկուսանալուն հանգեցնի ընդհուպ մինչեւ պարփակվածությանը։ Իսկ երկրորդ տարբերակը լավագույն տարբերակն է, եթե դու լինեիր իմ փոխարեն, ինչպես կվարվեիր։ Սա նաեւ կարևորության զգացումն է ամրապնդում ու նաեւ արդյունավետ փոխհարաբերություններին է նպաստում։ Շատ լավ, Ժանյա ջան, հրաշալի խորհուրդներ տվեցի։ Խնդրեմ վերջում հորդոր մաղթանք մեր ծնողներին, թե ինչպես կազմակերպեն դաստիարակության գործընթացը, որ իրենց համար էլ հաճելի լինի եւ երեխայի համար նույնպես։ Շնորհակալություն, շատ կարեւոր դիտարկում է, որովհետեւ այսօր յուրաքանչյուր ծնողի մոտ հարց է, մտահոգություն է, արդյոք ես ճիշտ եմ իմ մտածումներում։ Շատ կարևոր է, որ մեղքի զգացում չլինի անկախ ամեն ինչից, եւ երբեք ուշ չէ ընտրել ռացիոնալ արդյունավետ կառուցողական մոտեցումներ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի հետևորդներ, եղեք ավելի ակտիվ, կիսվեք մեր հաղորդումներով եւ նաեւ կարող եք նշված հեռախոսահամարին գրել այն թեմաները, որոնք ձեզ են հետաքրքրում։ Մենք կփորձենք առաջիկա եթերների ժամանակ անդրադառնալ նաեւ այդ թեմաների քննարկմանը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, մինչ հանդիպում։